Շիրակի մարզի համայնքների ղեկավարները անցած մեկ շաբաթվա ընթացքում տարբեր հարցերի շուրջ հաստրել են քննարկումներ ունենալ նորանշանակ մարզպետի հետ։ Դրա համար էլ տարածքային կառավարման նախարար իր խոսքը Շիրակի մարզի խնդիրներից սկսեց։ Տնտեսապես ամենաթույլ մարզն է, ուրեմն մարզի նոր ղեկավարի անելիքները այս ոլորտում են շատ։ Մարզը մեր երկրի կարևոր հանգույցներից մեկն է։ Ես վստահ եմ, որ առաջիկա տարիների ընթացքում մեր համատեղ տեխնաճան աշխատանքի արդյունքում այն դառնալու է նաև կարևոր տնտեսական կենտրոններից մեկը։ Այդ պոտենցիալը Շիրակի մարզը ունի թե մարդկային հնարավորություններով և թե իր աշխարհագրական դիրքով, և այդ գործում նորանշանակ մարզպետը և իր աշխատակազմը մեծ անելիք ունեն։ Ես վստահ եմ, որ այն ընտրությունը, որ մենք կայացրել ենք Տիգրան Պետրոսյանին նշանակելով Շիրակի մարզպետ, դա լավագույն որոշումներից մեկն էր, որովհետև պարոն Պետրոսյանը իր հասարակական և քաղաքացիական գործունեության ընթացքում ցույց է տվել, որ նվիրյալ հայորդի է, Հայաստանի Հանրապետության լավ քաղաքացի է։ Ներդրումների համար գրավիչ միջավայրի ձևավորում, աղքատության և անօթևանության խնդիրների լուծման ուղղությամբ կոնկրետ առաջարկների ուսումնասիրություն։ Սրանք Շիրակի մարզպետի առաջնային խնդիրներն են։ Իսկ մարզում ոչ միայն խնդիրներն են, շատ այլև հնարավորությունները։ Հաջորդ շաբաթվանից Տիգրան Պետրոսյանը սկսելու է մարզի գյուղեր իր այցելությունները, որոնց ընթացքում գյուղապետերից ակնկալում է ոչ միայն խնդիրների, նաև դրանց լուծման առաջարկների ներկայացում։ Պահանջ ինքն իր համարել է սահմանել։ Տիգրան Պետրոսյանը նշեց, Շիրակի մարզում ներդրումների ցանկություն ունեցող ողներին աջակցելու է բյուրոկրատական քաշքշուկներ չունենալու համար։ Աշխատատեղեր բացող մարդիկ, ովքեր միտք ունեն մեր տարածաշրջանում շահույթ կներացնել, աշխատատեղեր ապահովել և ըստ էության դրանով լուծել նաև խնդիրները մարզի, իրենք պիտի զգան, էականորեն զգան պետության աջակցությունը բոլոր փուլերում։ Շիրակի մարզը հավանական ներդրումային տարածք կարող է լինել Եվրոպային թռչնամիս մատակարարող ուկրաինական ընկերության համար, որը Հայաստանում տարածք է փնտրում։ Բոլոր մարզպետարաններից տարածքային կառավարման նախարարությունը ներդրողի պահանջներին համապատասխան տարածքների առաջարկների է սպասում։ Մեզ պետք է 50 հեկտար, որը մոտ լինի Մայրուղուն, որը ունենա մոտակա տարածքում ջրի հնարավորություն, թեկուզ եթե դա կարող է լինել անգամ հորատման միջոցով, լույս և գազ։ Սրա առկայության պայմանում ներդրումը կարող է Հայաստանում կայանալ և մոտավորապես 1500 աշխատատեղի մասին է խոսքը։ Իհարկե սա խիստ նախնական է, ես սա չեմ ուզում որպես խոստում հնչեցնել։ Մարզպետարաններում առաջիկային փոփոխություններ են սպասվում, խոսքը կառուցվածքային փոփոխությունների մասին է։ Պետական կառավարման համակարգում հաստիկները ուրճացված են, և թե ինչ բաժիններ ու քանի աշխատակից է կրճատվելու մարզպետարաններում, առայժմ միայն նախագծի տեսքով է։ Տարբեր մարզերի համար իհարկե կգործեն տարբեր մեխանիզմներ։ Մենք, ես նշել եմ, որ խորհրդատվական ընկերություններ ենք ներգրավել, ովքեր ուսումնասիրել են և արդեն առանձնացրել են օղակներ, թե որ մարզում որ օղակն է ավելի ուրճացված, այսինքն կարող է ստացվի այնպես, որ Գեղարքունիքի մարզում կրճատվի իրավաբանական վարչությունը, ասենք Շիրակի մարզում դին վարչություն է, օրինակներ են բերում ուղղակի։ Բոլոր մարզերում բացառությամբ երկուսի փոխմարզպետների հաստիկներն են կրճատվել, նախկին 3 փոխմարզպետների փոխարեն մեկն է աշխատում։ Ըստ Սուրեն Պապիկյանի մարզպետարանների աշխատանքը այս պաշտոնը զբաղեցնողների թվի կրճատումից չի դուժի։ Կառավարության ծրագրով նախատեսում են նաև խոշորացված համայնքների ղեկավարների ընտրության կարգի փոփոխություն։ Խոշորացմանը զուգահեռ պիտի անցում կատարենք նաև համամասնական ընտրակարգին։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներից մի քանիսի հետ նաև յուրաքանչյուր համայնքից ըստ թվի ավականիների ֆիքսված թի ունենալու հարցը, որպեսզի բոլորի ներկայացվածությունը լինի։ Ուղիղ ընտրությունը բացառելու սկզբունքն է քննարկում առաջարկ կա։ Իսկ վերջում հատկապես Մայրուղիներին կից գյուղերի չլուծվող խնդրից խոսեց տարածքային կառավարման նախարարը։ Սանհանգույցներ այս տարածքներում չկան, աղբահանությունը լավ չի կատարվում։ Գյուղապետերին հանձնարարական հնչեց մինչև մարտի 23-ի համապետական շաբաթօրյակը համայնքների տարածքից հեռացնել զնհալից հետո ջրի երես դուրս եկած աղբը։
Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։